Պարոն Նասականյան, 10 րոպե, եթե դեմ չեք, ահա։ Շնորհակալություն, պարոն նախագահ, հարգելի պարոն նախագահ, հարգելի պարոն փոխվարչապետ, հարգելի պատգամավորներ, մասնակիցներ այս շատ կարևոր հավաքի, նաև ուշագրավ է, որ այս լսումներին հրավիրված են մեր գործընկեր երկրների պետությունների ներկայացուցիչները, դեսպանները։ Ես իսկապես Արգոս նախարարության անունից ևս ուզում եմ ողջունել այս նախաձեռնությունը, որը հնարավորություն է տալիս մեր ավանդույթները հասարակական քննարկումների կենտրոնացնել մեր արտաքին քաղաքականության և մեր ընդհանուր տնտեսական և զարգացման քաղաքականության օրակարգում շատ կարևոր ուղղության վրա, որը Եվրասիական տնտեսական միությունն է։ 2014 թվականի մայիսի 29-ին ստորագրվեց Եվրասիական տնտեսական միության մասին պայմանագիրը, որի 5-րդ տարեդարձը նշվեց այս տարի։ Ընդհանուր առմամբ, անցած տարիների ընթացքում Եվրասիական տնտեսական միությունն ապացուցեց իր կարացված լինելը, հիմնական տնտեսական ցուցանիշներում արձանագրվեց դրական դինամիկա, Եվրասիական ինտեգրման բազմաթիվ ուղղություններով կայացվեցին կարևոր որոշումներ։ ԵԱՏՄ-ը անդամ երկրների համար Եվրասիական ինտեգրացիան առաջնային ուղղություն է, որը թույլ է տալիս բարելավել տնտեսվարման պայմանները բիզնեսի համար, ուժեղացնել համագործակցություն գործընկերների հետ և ստեղծել նոր հնարավորություններ ինտեգրացիոն միության տնտեսական ներուժի իրագործման համար։ Վերջին 5 տարիների ընթացքում Եվրասիական տնտեսական միությունը, չնայած առաջին տարիների դժվարություններին, ներկայումս ցույց է տալիս փոխադարձ առևտրի համոզիչ աճ։ Այսպես, 2018 թվականին ԵԱՏՄ երկրներում գրանցվել է տնտեսական ցուցանիշների էական աճ, 17 թվականի համեմատ ներքին առևտուրը աճել է 9.2%-ով, երրորդ երկրների հետ 18.8%-ով, ապրանքների արտահանումը 26.8%-ով։ Անցած տարիների ընթացքում միության անդամ երկրները արել են ընդհանուր գործ, նպատակ հետապնդելով կյանքի կոչել նորարարական, ամբիցիոզ և առաջնային ծրագրեր, որի ժամանակ տեղի են ունեցել միության անդամ բոլոր երկրների դիրքորոշումների համադրում և կայացվել են փոխադարձ ընդունելի որոշումներ։ 19 թվականի հունվարի 1-ից Հայաստանի Հանրապետությունը ստանձնեց Եվրասիական տնտեսական միության մարմինների, Եվրասիական տնտեսական բարձրագույն խորհրդի, Եվրասիական միջկառավարական խորհրդի և Եվրասիական տնտեսական հանձնաժողովի խորհրդի նախագահությունը։ Հայաստանի նախագահությունը համընկավ Եվրասիական տնտեսական միության մասին պայմանագրի ստորագրման 5-րդ տարեդարձի հետ։ Միության անդամակցությունից ի վեր Հայաստանի Հանրապետությունը ակտիվորեն մասնակցել է տնտեսական ինտեգրման խորացման, պետությունների միջև համագործակցության ապահովման, նրանց տնտեսական ներուժի բացահայտման և իրացման, նախանշված ծրագրերի իրականացման ուղղությամբ տարվող աշխատանքներին։ Ստանձնելով նախագահությունը միության մարմիններում, Հայաստանը հնարավորություն ստացավ ոչ միայն ազդել կառույցի օրակարգի ձևավորման վրա, այլև առաջ մղել Հայաստանի առաջնահերթությունները, լինելով ավելի նախաձեռնող, նպաստել ինչպես կառույցի զարգացման, այնպես էլ դրա միջոցով ընդլայնել Հայաստանի հնարավորությունները։ Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը 2019 թվականի հունվարի 25-ին Եվրասիական տնտեսական հանձնաժողովի կենտրոնականում ներկայացրեց Հայաստանի նախագահության առաջնահերթությունները ԵԱՏՄ-ում, որոնք են թվային օրակարգը, ընդհանուր էլեկտրաէներգետիկ և նավթի, նավթամթերքի և գազի միասնական շուկաների ձևավորումը, տրանսպորտային ենթակառուցվածքի զարգացում ու դիվերսիֆիկացումը, ապրանքների ու բեռների համար ժամանակակից հետագծելիության համակարգերի ներդրումը, ԵԱՏՄ անդամ պետությունների կարգավորումների և կանոնակարգերի ներդաշնակեցումը, նորմատիվ իրավական բազայի կրտելագործումը, ԵԱՏՄ ապրանքների արտաքին շուկաներ դուրս բերման ուղղված միասնական ջանքերը, ԵԱՏՄ մարկա խոչընդոտների և սահմանափակումների վերացումը, երրորդ երկրների և միությունների հետ ԵԱՏՄ արևտատնտեսական հարաբերությունների զարգացումը։ Կանգ առնելով մի քանի առաջնահերթության վրա,
կուզեմ ընդգծել հետևյալը։ Անհրաժեշտ է ակտիվացնել ջանքերը, որոնք ուղված են համաձայնեցված էներգետիկ քաղաքականության իրականացմանը և էներգետիկ ռեսուրսների համար ոչ խտրական հիմքի վրա գնագոյացման զգայուն հարցի լուսմանը, ինչպես նաև դրանց տարածքի փոխադրմանը անդամ երկրների տարածքներով, այդ թվում հաշվի առնելով տարածքի բաղադրիչները։ Գլոբալիզացիայի պայմաններում օրակարգային է դարձնել տնտեսության թվայնացման հարցը, որը կանխորոշում է բիզնեսի զարգացման հնարավորությունները և մեր միության ապագան։ Այս համատեքստում թվային օրակարգը պետք է դառնա միության կատարելագործման, դրա արդյունավետության ու գրավչության բարձրացման, վարչարարական, մաքսային և առևտրային խոչընդոտների վերացման հիմնական գործիքներից մեկը։ Թվային օրակարգի խորացման իրագործման շրջանակներում անհրաժեշտ է խթանել ինտեգրացիոն գործընթացների խորացմանը և անդամ պետությունների տնտեսությունների ու քաղաքացիների համար ուղղակի օգուտներ ստանալուն ուղղված նախաձեռնությունները, ինչպիսիք են միության անդամ պետություններում էլեկտրոնային ուղեկցող փաստաթղթերի ներդրումը, էլեկտրոնային աշխատանքային շուկայի և նմանատիպ այլ հարթակների ստեղծումը։ Շնորհիվ Հայաստանի Հանրապետության լրացուցիչ հթան է ստացել միության արտաքին տնտեսական բաղադրիչի զարգացումը։ Իրանի հետ Հայաստանի տնտեսական և քաղաքական կապերը պայմաններ ստեղծեցին միության համար դուրս գալ մերձավոր արևելքի տարածաշրջան, որի արդյունքում 2018 թվականի մայիսի 17-ին Աստանայում կնքվեց Եվրասիական տնտեսական միության և նրա անդամ պետությունների մի կողմից և Իրանի Իսլամական Հանրապետության միջև ազատ առևտրի գոտու ստեղծման ուղված ժամանակավոր համաձայնագիրը։ Համաձայնագիրը կնքվել է 3 տարի ժամկետով, որի ընթացքում կողմերը պետք է համաձայնության գան ազատ առևտրի գոտու մասին լիարժեք համաձայնագրի մասին։ Այն ներմուծման մաքսատուրքերի նվազեցում կամ զրոյականացում է նախատեսում ապրանքների բավական լայն շրջանակի համար։ Համաձայնագրի իրականացումը թույլ կտա զգալիորեն բարձրացնել փոխադարձ առևտրի ծավալը։ Իրանի և Չինաստանի հետ համապատասխան համաձայնագրերի իրականացումը, ինչպես նաև Սինգապուրի, Սերբիայի, Եգիպտոսի, Իսրայելի և Հնդկաստանի հետ բանակցությունների ավարտը կարող է լրացուցիչ խթան հանդիսանալ միության համաշխարհային տնտեսության մեջ ինտեգրման գործընթացի համար։ Սիրելի մասնակիցներ, վերջում կցանկանայի նշել, որ Եվրասիական տնտեսական հանձնաժողովի և միության անդամ յուրաքանչյուր պետության ամենօրյա աշխատանքի շնորհիվ հնարավոր կլինի հասնել բոլոր 4 ազատությունների՝ աշխատուժի, ապրանքների, ծառայությունների և կապիտալի ազատ տեղաշարժի ապահովմանը և ապահովել առևտրատնտեսական աճ ի բարօրություն մեր երկրների բնակչության։ Ես շնորհակալություն եմ ձեզ հայտնում ուշադրության համար և նաև ասեմ, որ կառավարության ներսում բավական հստակ ձևավորված է համակարգը աշխատանքային ԵԱՏՄ շրջանակներում Հայաստանի գործառույթները իրականացնելու համար, այն բավական ընդգրկուն է և իր մեջ ընդգրկում է բավական մեծ թվով նախարարություններ և մասնագետներ նախարարություններում, որը համակարգվում է մեր կողմից փոխվարչապետ պարոն Մհեր Գրիգորյանի կողմից և իհարկե այս ամենը ղեկավարվում է Հայաստանի Հանրության վարչապետ Նիկոլ Փաշինյանի կողմից, արտաքին գործերի նախարարության ներսում, որը իրականացնում է նույնպես իր մասով համակարգման բավական ծավալուն գործընթաց, այդ աշխատանքները բավական կառուցվածքային առումով բավական հստակ ձևավորված են այս տարիների ընթացքում, և նաև ուզում եմ շնորհակալություն հայտնել առաքից օգտվելով իմ բոլոր գործընկերներին կառավարության ներսում, որ զբաղվում են այս հարցերով, ինչպես նաև իմ գործընկերներին արտաքին գործերի նախարարությունում, որոնց համակարգումը իրականացվում է փոխնախարարի մակարդակով, փոխնախարար Շահվեշ Քոչարյանի կողմից իրականացվում է գործառույթը և համապատասխան վարչությունը իրականացնում է ամբողջ ծավալը առօրյա աշխատանքի։ Այսքանը իմ կողմից։ Շնորհակալություն։